Ձորիորնում կարող ենք ձեզ մտիկ ես օրենքը խմբակցիներից մեկն է հրաժարվել մասը։ Գիտեմ, բակի ունեմը չի երա։ Սա, այսինքն այն խմբակցունը, որը ներկայացված է ինքուսակցունը, նման որոշում չի կայացրել եւ ես անկեղծ ասեմ, որ իմ ազգական կարծիքն է արգելով բոլոր քաղաքական միավորների որոշում կայացնելու իրավունքը, ես կարծում եմ, որ քաղաքական դիվանագիտության գործիքը կազմա կարևոր գործիքը կազմի, որից հրաժարվել չի կարելի։ Ես հասկանում եմ այն դրամաբանությունը, որ մեր գործընկերները դրել են իրանց որոշման տակ, բայց չեմ ընդունում այդ դրամաբանությունը։ Ո՞ն է այդ դրամաբանությունը։ Այդ դրամաբանությունը հետևյալն է. իրենց սոցիալական կազմի երևի 40%-ը ունի երկրից դուրս գալու կուլտուրական խնդիր, շինց ու քաղաքական գործերում, հետապնդումներում եւ այլն, այսպես ասած, սեկտը փակած է։ Եվ ես հասկանում եմ, որ դա ցավացնում է, դժվարացնում է աշխատանքը, ծանրացնում է, նյարդայնացնում է եւ այլն, բայց երբ որ գլուխը ցավում է, գլուխը կտրելը լավագույն միջոցը չի ըստիս։ Դրա համար ես կարծում եմ, որ իմ գործընկերները հուսով են կվերանայեն մոտ ապագայում այս որոշումը եւ խորհրդարանական վերահաջողությունների ձևաչափերում ՀՀԿ, ԵԽԽ, ԱՊՀ, ՀԱՊ, Եվրոնեստ, Եվրոմիուն, Եվրոպարլամենտ եւ այլն կմասնակցեն ամբողջական դիվանագիտ կազմով, որովհետև մեր խմբակցության համապատասխանատուները պատրաստվում են շարունակել աշխատանքը խորհրդարանական դիվանագիտության խողովակներով։ Երկու պատճառով, որովհետև առաջինը Հայաստանի ազգային շահերը ունեն պաշտպանության խնդիր, երկրորդը ես տեսնում եմ մեր արևմտյան դեսպաների համատարած խլությունից, համրությունից եւ կուրությունից իրանք բացարձակ իրանք վերջը չի ստանում, ինչ է կատարվում, բացարձակ։ Այսինքն եթե մենք մտածում ենք, որ օյ, մենք բոյկոտեցինք ԵԽԽ-ի նիստերը եւ հեսա ՀԱԿ-ը եւ Եվրոպան, ՀԿ-ը եւ Եվրոպան այդ խորհրդանջելու է ու ասում են, գտնա չես գնա։ Ավելի կոշտ է կարդալ։ Այսինքն եթե մենք կարծում ենք, որ այնտեղ դրսում է սա ասել, արա ու՞ր է Հայաստանի դիվիզիոն։ Ոչ մեկի մանգոյի չի կներեք կոնկրետացնել սա, թե որտեղ է Հայաստանի դիվիզիոնը։ Սա է, որովհետև տեսեք, երբ որ Վրաստանում, Վրաստանի օրինակը բերեմ, երբ որ Վրաստանում էլ նմանատիպ խնդրեմ, իրանց հետաքրքիր է, խի, թե Վրաստանում գեոպոլիտիկ առումով դեռ բան է, այնց խնդիրներ կա։ ԱՄՆ դեսպանը երկու շաբաթ առաջ Վրաստանում հայտարարել է, որ մի իշխանության, մի կուսակցության իշխանությունը հղի ավտորիտարիզմի վտանգներով։ Լուրջ։ Յա իրոք, հա՞։ Այդ Վրաստանում այդ մի կուսակցությունը հղի ավտորիտար հետևանքներ, իսկ այստեղ որ տասնապատիկ ավելի վատ է ամեն ինչ քաղաքական հետապնդումների, ազատ խոսքի, սահմանափակումների, թիմերի հետ կապված այս հայտարար վիճակը, այդ է, չա։ Իսկ որտեղ պետք է, այս երևում է, որտեղ պետք չի երևում։ Թիմերից է կոմիտետի հայտոցը։ Ներծեցե, շատ թե դեսքան հայտոց, այսքան օճակ կներեք, այսքան գովեստ։